Հայաստանը շարունակում է ամրապնդել ռազմական գործակցությունը Ֆրանսիայի հետ։ Հունիսի 17-ին Պապիկյանը Փարիզում հանդիպել է Ֆրանսիայի զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուի հետ։ Կողմերը քննարկել են Հայաստանի եւ Ֆրանսիայի միջև պաշտպանության բնագավառում գործակցության ներկայիս ընթացքը։ Սուրեն Պապիկյանը Facebook-ի էջում գրառում է կատարել, անդրադառնալով ֆրանսիացի գործընկերոջ հետ հանդիպմանը։ Սեբաստիան Լեկորնուի հետ հանդիպմանը ներկայացրել եմ Հայաստանում պաշտպանության ոլորտում բարեփոխումների ընթացքը եւ այդ ուղղությամբ Ֆրանսիայի հետ գործակցությամբ իրականացված աշխատանքները։ Մենք կարևորել ենք հետագա գործակցությունը նաեւ ռազմատեխնիկական ոլորտում եւ ձեռք ենք բերել նոր պայմանավորվածություններ։ Աշխատանքային այցի ընթացքում Սուրեն Պապիկյանը ռազմատեխնիկական գործակցության պայմանագիր է կնքել KNDS ֆրանսիական ռազմարդյունաբերական ընկերության հետ։ Իդեպ KNDS ընկերությունը հայտնի է Սեզար Զինահարթիրային համալիրների արտադրությամբ։ Պաշտպանության նախարարը Ֆրանսիայում մասնակցել է նաև ցուցահանդեսի, շրջել համալիրներում, ծանոթացել ներկայացված ցուցանմուշներին, նաև հանդիպումներ ունեցել ռազմարդյունաբերական տարբեր ընկերությունների ներկայացուցիչների հետ։ Ֆրանսիայի Հանրապետության զինված ուժերի նախարար Սեբաստիան Լեկորնյուն հանդիպումից հետո X-ի ռեժիմ գրառում է կատարել եւ ամփոփել հայ գործընկերոջ հետ հանդիպման արդյունքները։ Շարունակում ենք Հայաստանի հետ ամրապնդել պաշտպանական ոլորտում մեր հարաբերությունները։ Ջերմ եւ արդյունավետ հանդիպում եմ ունեցել իմ պաշտոնակից Սուրեն Պապիկյանի հետ։ Մեր հանդիպումը մեկնարկել է Սեզար Հրետանային համակարգի ձեռքբերման մասին պայմանագրի կնքմամբ։ Իդեպ 2023 թվականի դեկտեմբերին հայտնի դարձավ, որ Ֆրանսիայի Սենատի հանձնաժողովը 2024 թվականի պաշտպանական ծախսերի մասին օրենսգրքի քննարկման ժամանակ երկրի իշխանություններին հանձնարարել է քննարկել Հայաստանի Սեզար Հրետանային կայանքներ մատակարարելու հարցը։ 2023 թվականի հոկտեմբերին Երևանն ու Փարիզը պայմանավորվել էին Զինահարթիռային համակարգերի ապագա մատակարարման վերաբերյալ։ Նույն ժամանակահատվածում Հայաստանը Ֆրանսիայից գնել էր 3 ռադիոլոկացիոն կայան։ Կողմերի միջև վերջին հանդիպումը տեղի էր ունեցել 2024 թվականի փետրվարին, երբ վարչապետ Նիկոլ Փաշինյանը պաշտոնական այցով մեկնել էր Ֆրանսիա։ Նախագահ Էմանուել Մակրոնը համատեղ ասուլիսին վերահաստատել էր Հայաստանի հետ պաշտպանական ոլորտում գործակցությունը զարգացնելու հանձնառությունը։ Նա հայտարարել էր. Փարիզն աջակցում է Հարավային Կովկասում արդար եւ կայուն խաղաղության հաստատման ուղղված ջանքերին։ Մենք քննարկում ենք երկկողմ գործակցության ամրապնդման ուղղված հարցերը։ Ֆրանսիան կշարունակի աջակցել Հայաստանում ենթակառուցվածքների զարգացմանը։ Կշարունակենք նաեւ զարգացնել գործակցությունը պաշտպանության ոլորտում։ Ֆրանսիան տվել է իր համաձայնությունը պաշտպանական զինտեխնիկայի առաքման համար։ Մակրոնի հայտարարությանը հաջորդել էր Սեբաստիան Լեկորնյուի այցը Հայաստան, որտեղ իդեպ կողմերի միջև կնքվել է ռազմավարական պայմանագիր։ Նույն օրը նաև ֆրանսիական Le Figaro պարբերականը հոդված էր հրապարակել, տեղեկացնելով. Ֆրանսիան փետրվարի 22-ին Հայաստան կառաքի պաշտպանական սպառազինության խմբականակ, որտեղ կլինեն գիշերային տեսանելիության սարքեր, GM200 ռադիոլոկացիոն կայաններ։ Այս մասին կողմերը պայմանավորվել էին դեռ 2023 թվականի հոկտեմբերին, երբ ստորագրվել էր հակաօթային պաշտպանության մտադրությունների, նաև գիշերային տեսողության հերադիտակի մասին պայմանագրերը։ 2024 թվականին նախատեսված են նաև համատեղ զորավարժություններ։ Հայաստան կատարած այցի ժամանակ Սեբաստիան Լեկորնյուն Պապիկյանի հետ համատեղ ասուլիսում տեղեկացրել էր, որ Ֆրանսիան կմատակարարի նաև Բաստիոն զրահամեքենաներ, որոնց առաջին խմբականակ ամիսներ առաջ տեղափոխվել է Երևան։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ Լուրեր։